Ո՞վ է քեզ համար տղամարդը իսկական։ Ամենաառաջին բանը, որ ուզում եմ ասել, որ աշխարհը ամեն ինչ անում են նվազեցնելու տղամարդու դերը այս մոլորակի վրա։ Շատ-շատ է արվում դա տարբեր միջոցներով։ Ես չեմ ուզի ապրել մի աշխարհում, որտեղ տղամարդ չի լինելու կամ շատ նվազ թույլիկ տղամարդ է լինելու։ Ես չէի ուզի այդ աշխարհում ապրել։ Ինչ որ հատուկ կամային հատկանիշներ եւ բաներ չեմ ուզում նշել, բայց այն տղամարդը, որ գնահատում է իր կողքի կնոջը, աշխատում է իրեն բարձրացնել, թիկունքին լինել, բայց замужем արտահայտությունը միշտ կինն է տղամարդու թիկունքին, բայց այո, իմ պատկերացրած տղամարդը պիտի այդպես թիկունքից լինի։ Այդպես եմ պատկերացնում։ Մարջ ինչ Անշուշտ ինտելեկտուալ, խնդրում եմ։ Դա էլ շեշտ։ Իսկ ես Կարևոր, ես պիտի կարողանամ իր հետ խոսել ամեն ինչից։ Ու դիմանա։ Ինքը դիմանա։ Այդ ինտելեկտով։ Իրար դիմանանք։ Նաև դիմանա այդ ամեն ինչ։ Այս էմոցիոնալ կնոջը։ Դե հա, հիմա ինչ կարող եմ անել։